Այսինքն անբարն է, ծորին ուրդի օրգը լսնենք, արդեն բերենք, լսնենք, չորցսնենք դուսը, մաղենք, բերենք, լսնենք անբարը, որ չոր մնա, ձմերը հանենք, համ ճաշեպենք, համ ալուր աղանք, հայմի է տանին բիդյոր աղամ խաշի լեպիմ. Եսի գիմարդիս ծորին է, նա բարարդանու թենրատված, նա է մամաքուրս ծորին է, եսով խաշիլ գեպինք, տոլմա գենինք ագով, փոխինտ գենինք հին ճաշիրը, սաղ ես ծորիններ են գրլեն ագը, տանինք ճաղացքը, ալուրը գաղանք, մակուր մեր դնագան ծորինին հացն է, Ես քարն է 100 տարվա պատմություն ունի։ Ես ես տունը հարսեմ եկ է, ես քարերը տեսիլ են, կեր Սարոջը սարքած քարերն է։ Մինչև ես օր է սաղսեք օգտագործենք տարգսներն է քուքան, կաղան, էլ ճաղած կերթլու վան չին են էլ։ Եղը չունին էլ։ Մեր այսիկ է մենք պայել ենք, շատ մարդ է գան ուզեցին, չտվի կուքան դե հանութուն է, դանինք մաներուս հարքի ենք, ենք մարդիկ կանդեսնի նգարին, որ հանութուն են մարդիկ ինչով են ծորինը աղծը գերի, ինչի դամ, թող մնա, ինձ են պարաչի ուզե Ուբրագ եմ կարը, խաշի ծոր մեջը լսնեմ, չնեմրի, ծելավանի մեջը նեմրիգը, կաստուրքի մեջը նեմրիգը, ես կադորի մեջը չուր մնագը, ամբրեն հանել, աղծի էլ լծել եմ չուր դոբրագս, հմի տանիմ, չուր դիր գտնեմ, եմ կոգտագործիմ գը, Երդ համ նորից էլի ունիմ աղալու։ Այս կանը հերիք է, շատ է ու կիտ չել ենա, թե մեկ մեկ ավսը կոգտեն է։